Իլհամ Ալիևի հրամանագրով ստեղծվել է մշտական բնակեցման հիմնադրամ։ Այն գործելու է Արցախում եւ հարակից շրջաններում եւ պատասխանատու է լինելու բնակֆոնդի բաշխման համար։ Թեմային հետևել է Արտյոմ Երկանյանը, Արտյոմ, ինչ խնդիր է լուծելի հիմնադրամը։ Այդ հիմնադրամի առաքելությունը օրինականացնելու համար նախ շաբաթներ առաջ Մեջլիսը փոփոխություններ կատարեց մի շարք օրենքներում եւ հիմա պետական լրատվամիջոցները գործում են, որ այդ հիմնադրամի ստեղծումը մեծ քայլ է պետական մեծ վերադարձի ծրագիրը իրականացնելու ուղղությամբ։ Մինչդեռ դա ընդամենը կառույց է, որի գլխավոր նպատակներից մեկն է լեգիտիմացնել հայերի պատկանած գույքի գրավման փորձերը։ Հրապարակված փաստաթղթերում ասվում է, որ այդ նոր ատյանը ոչ միայն տնօրինելու է կառուցվող բնակարանային ֆոնդը, այլ նաև եղած ենթակառուցվածքները։ Այսինքն պարզ է, որ խոսքը գնում է հայերին պատկանած բնակելի տների մասին։ Մինչդեռ Ադրբեջանի իշխանությունները բազմիցս հավաստիացնում էին, որ հայերի գույքին ոչինչ չի սպառնում եւ իրենք հետագայում կկարողանան օգտագործել իրենց սեփականությունը։ Իլհամ Ալիևը անձամբ է հայտարարել, որ հայերին պատկանած բնակարանները կապարակնքված են եւ այն վերահսկում են ռազմական ոստիկանության ներկայացուցիչները։ Իսկ նախագահի աշխատակազմին առընթեր միջազգային հարաբերությունների կենտրոնի տնօրեն Ֆարիդ Շաֆիևը ասել է, որ հայերը ցանկացած օր կարող են վերադառնալ եւ տնօրինել իրենց գույքը։ Մինչդեռ գործնականում ամեն ինչ հակառակն է։ Արդեն այս նոր ստեղծված գերատեսչությունը, այդ ատյանը սկսելու է օրդերներ հատկացնել, այսինքն այդ process-ը արդեն սկսվել է, հայերին պատկանած տների սեփականության օրդեր տրամադրելը այլ նոր սեփականատերերին, բնական է ադրբեջանցիներին։ Այդ process-ը սկսվել էր Ստեփանակերտից, երբ այնտեղ ստեղծել էին այսպես կոչված Ղարաբաղյան համալսարան, որը ի դեպ տեղաբաշխվել էր Արցախի պետական համալսարանի տարածքում, այդ համալսարանի Բաքվից բերված ուսանողների համար հանրակացարաններ էին ստեղծվել եւ այդ հանրակացարանների համար հենց հայերին պատկանած բազմաբնակարան շենքերն էին օգտագործվում։ Այնուհետ նաեւ հայկական գյուղերում էր նույնը տեղի ունեցել։ Մոնումենտ ոչ մոնիտորինգային խմբի տեղեկությունները հաստատում են այն, որ Վանք, Խաչեն եւ մյուս հայկական այն գյուղերում, որտեղ երբեք չեն ապրել ադրբեջանցիներին, հայերին պատկանած տները տրամադրվել են Բաքվից եւ այլ քաղաքներից բերված ադրբեջանցիներին։ Իսկ տիեզերքից արված լուսանկարները հաստատում են, որ Ստեփանակերտում քանդվել են մի քանի թաղամասեր, որտեղ հայերին պատկանած բնակելի բազմաբնակարան շենքեր կային եւ այդ թաղամասերում այժմ նոր բազմահարկ շենքեր են կառուցվում։ Եվ այդ ամենը այն դեպքում, երբ միջազգային դատարանը շատ հստակ որոշում էր կայացրել, որով պարտադրել էր Ադրբեջանի իշխանություններին պահպանել հայերին պատկանած մասնավոր սեփականությունը եւ պայմաններ ստեղծել այդ սեփականությունը օրինական տերերին փոխանցելու համար։ Արտյոմ, ինչպես են Ադրբեջանի իշխանությունները այդ ամենը ներկայացնում միջազգային կառույցներին։ Ալիևը հայտարարում է, որ հայերը կարող են վերադառնալ, քաղաքացիություն ստանալ ադրբեջանական եւ այդ դեպքում իրենց գույքը իրենց կվերադարձվի։ Ուրեմն կա այդպիսի գույքային հարցերով պետական ծառայություն, որը նախանցած տարի բացել էր էլեկտրոնային պորտալ, որում հայերին առաջարկվում էր գրանցել իրենց պատկանած գույքը եւ վերիֆիկացման դեպքում այդ իրենց իրավունքը հաշվի կառնեն։ Նախ պարզ չէ թե ինչպես հաշվի կառնեն եւ ինչ է նշանակում հաշվի առնել, բայց ինչն է հետաքրքիր, տեղեկությունը այս պորտալի ստեղծման մասին միայն ադրբեջաներեն էր տարածվել եւ ես չգտա համացանցում get 1 տեղեկություն, get 1 լրատվամիջոց, որը ռուսերեն այդ տեղեկությունը տարածած կլիներ։ Այսինքն պարզ է, որ ձևական դեկլորատիվ բնույթ կրող ինչ-որ բան էր եւ հենց այդպես էլ որակել են միջազգային իրավապաշտպան կազմակերպությունները, մասնավորապես Human Rights Watch-ը։ Իրականում գույքային սեփականությունը որևէ առնչություն, որևէ կապ չունի քաղաքացիության հետ, այն ունիվերսալ իրավունք է եւ ռեստիտուցիան վերականգնելու իրավունքը պատկանում է անկախ նրանից սեփականության, գույքի սեփականատերը
պատրաստ է ստանալ քաղաքացիություն թե ոչ։ Դա իր իրավունքն է եւ միջազգային դատարանը դա հաստատել է սևով սպիտակի վրա ամեն ինչ ճիշտ գրելով։ Արտյոմ, քանի ադրբեջանցի է բնակեցվել Արցախում հայերին պատկանող տներում։ Այդ մեծ վերադարձ ծրագրի համար մինչ 25 թվականի դրությամբ 10 միլիարդ դոլար փող էր հատկացվել պետբյուջեից։ Հատուկ պետական մի գերատեսչություն է ստեղծվել 17 աշխատանքային խմբերից բաղկացած, որը համակարգում է այս process-ը։ Իլհամ Ալիևը հայտարարել էր, որ 26 թվականի դեկտեմբերի դրությամբ Արցախում պետք է վերաբնակեցվի ոչ պակաս քան 140,000 ադրբեջանցի։ Մինչդեռ իրական տեմպերը շատ եւ շատ զիջում են այս թվերին եւ որոշ տեղեկություններ, որոնք թափանցում են համացանց, թույլ են տալիս համոզվել, որ իսկապես շատ հեռու են այդ թվերը։ Մասնավորապես ադրբեջանցի լրագրող Ադրբեջան Սաաթի YouTube ալիքի համակարգող Գանիմատ Զահիդը գրում էր, որ փախստականները չեն շտապում վերադառնալ Ղարաբաղ։ Նրանք չեն ցանկանում թողնել Բաքվում, Սումգայիթում եւ Գյանջայում իրենց տները եւ գալ մի վայր, որի մասին արդեն մոռացել են։ Իսկ այն փախստականներին, որոնց պարտադրել են եւ իրենց ձեռքից Բաքվում, Սումգայիթում իրենց բնակարանները վերցրել են եւ դրա փոխարեն Արցախում են բնակարաններ տվել, այդ բնակարանները շատերը արդեն վաճառել են կամ զբոսաշրջիկներին վարձով են տալիս։ Արտյոմ, այս դեպքում ինչ պիտի անեն արցախահայերը իրենց իրավունքները պաշտպանելու համար։ Կարծում եմ լուծումը մեկն է՝ պահպանել բոլոր փաստաթղթերը, որոնք հաստատում են իրենց գույքային սեփականությունը եւ սպասել հարմար պահի մարդու իրավունքների եվրոպական դատարանում կամ այլ միջազգային իրավական ատյաններում հայցեր ներկայացնելու համար։ Բաքվում գիտակցում են, որ այդ օրը գալու է եւ իսկապես մտահոգված են այդ կապակցությամբ։ Մասնավորապես ադրբեջանական Ատլաս վերլուզական կենտրոնի տնօրեն Էլհան Շահինօղլուն ժամանակին հարցազրույցում խոստովանել է, որ հայերի գույքի գրավումը կարող է չափազանց բացասական հետևանքներ ունենալ, քանի որ հայերը ուշ թե շուտ միջազգային ատյաններում կբողոքարկեն եւ այդ դատարանները կճանաչեն հայերի իրավունքները եւ կպարտադրեն իրենց հատուցում վճարել։ Այդպիսի փորձ եղել է, մենք պետք է հիշենք, թե ինչպես էին վարվում հյուսիսային Կիպրոսը լքած հույները, տարիներ, տասնամյակներ անց անգամ նրանք դատական հայցերով հանդես եկան միջազգային իրավական ատյաններում եւ հաղթեցին եւ Թուրքիան ստիպված եղավ իրենց հատուցում վճարել։ Կոնկրետ մեր դեպքում եւս կա նախադեպ։ Խոսքը Սարգսյանն ընդդեմ Ադրբեջանի դատական հայցի մասին է, որը 2015 թվականին քննվեց Եվրադատարանի կողմից եւ վճիռ կայացվեց, որով ճանաչվեց Սարգսյանների իրավունքը։ Ադրբեջանի կառավարությունը պարտավորվեց վճարել Սարգսյանների ընտանիքին հատուցում իրենց կորսված գույքի դիմաց։ Թեև այս դատական process-ը 9 տարի տևեց, արդարությունը վերականգնվեց։ Այսինքն մեր Արցախի հայրենակիցները պետք է պատրաստ լինեն երկարատև պայքարի, գուցե այսօր դեռ հասունացած չէ այդ օրը, բայց եթե պահպանեն բոլոր փաստաթղթերը, մի օր դրանք ճիշտ ձևով օգտագործելու ժամանակը կլինի։ Հիշենք, թե ինչպես վարվեցին արևմտահայ մեր հայրենակիցների ժառանգները, երբ 100 տարի հետո պահպանելով նախնիների փաստաթղթերը հայցերով հանդես եկան Միացյալ Նահանգներում եւ կարողացան այդ ապահովագրական ընկերություններից հատուցում ստանալ։ Ես վստահ եմ, որ ուշ թե շուտ նույնը կլինի նաև Արցախում իրենց գույքը թողած մեր հայրենակիցների դեպքում։ Շնորհակալություն, Արտյոմ։